Դաշան Տաթև համայնքի վերահաշվարկի արդյունքները ավարտվեցին, վերահաշվարկն ավարտվեց, արդյունքները մոտավորապես կան, նախորդ 3-ի դեպքում 1 քվեր պակասել քաղաքացիական պայմանագրական ծայներից, այս երկուսի մասով ինչ եղավ։ Այս երկուսի մասով ուրեմն յուրաքանչյուրից մեկական քվե պակասեց։ Յուրաքանչյուրից մեկական քվե պակասեց եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը ավելացավ 1 ձայն անվավեր քվեթերթիկների հաշվին այս երեքում։ Նախորդ օրն էլ պարոն Տադաշյան 9 ձայն ավելացել էր ԿՊ-ին եւ 4 ձայն ավելացել էր Շանտաշինքին եւ 1 ձայն ավելացել էր ապրելու երկիր կուսակցությանը։ Այսօր 1 ձայն ավելացավ, մի տեղից պակասեց, մի տեղից ավելացավ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ դրանից բացի մի տեղամասում յուրաքանչյուրից մեկական ձայն պակասեց, այսինքն փաստորեն մնաց նախորդ օրվա տվյալներով տարբերությունը մնաց 9-4-1, այսօրվա արդյունքներով մի տեղ պակասեց, մի տեղ ավելացավ, հավասարազոր յուրաքանչյուրից մեկական պակասեց փաստորեն։ Պարոն Տադաշյան, երբ կհրապարակվի, թե որ կուսակցությունը, որ դաշինքը ինչքան մանդատ կստանա, եթե ԿՀՄ պետք է ԿՀՄ պետք է անի, թե դուք։ Մենք արդյունքներն ամփոփելու ենք 7 օր հետո, քվեարկությունից 7 օր հետո մենք որոշումը կկայացնենք, յուրաքանչյուր կուսակցության վերջնական արձանագրությունը կկազմենք եւ վերջնական արձանագրությամբ կուսակցությունների տրված ձայների հաշվարկով մենք արդեն կկատարենք մանդատների բախշումը։ Այսօր ասել մանդատների բախշման մասին դեռևս շուտ է, որովհետև դեռևս նախնական տվյալներ ենք մենք հրապարակում։ Վերջնական տվյալները հրապարակելու ենք 7-րդ օրը, այսինքն կիրակի օրն ենք հրապարակելու։ Կիրակի օրը ժամ 6-ին։ Իսկ այլ կոպիտ խախտումներ արձանագրված կան։ Դե երեկվա այդ խախտումներ, որ ընտրացուցակներում ասեցի արդեն, որ լրացուցիչ ցուցակներում 2 պատահական անձնավորության անուններ էին գրանցել, իրենք գրանցել էին, սարքը չէր տպել եւ դա արդեն քննարկման առարկա է, երեկել ասեցի, եւ դա մի քիչ ավելի շատ իրավական, իրավակրեական դիրույթում է, քան թե հանձնաժողովի ուսումնասիրելու էլի։ Գրանց համացանում չկա նման տիպի գրառում, ոչ մի տեղ չի կատարվել։ Մենք այդ հարցերը բոլորը հիմա վերահաշվարկի արդյունքները ամփոփելուց հետո մենք քննարկենք գրանց համացաններում եղած թերությունների հետ միասին հանձնաժողովը համապատասխան որոշում կայացնի, որ հարցի համար ինչ, որ հարց, որ թերությունը ինչ ընթացք կունենա, ինչ գնահատականի կարժանանա։ Այն հարցերը, որոնք հանձնաժողովի քննարկման եւ լուծման տիրույթում են, հանձնաժողովը կլուծի այդ հարցերը, որ հանձնաժողովը, որը որ դուրս են մեր տիրույթից, մենք կդիմենք իրավասում արմիններին այդ հարցերին համապատասխան գնահատական տալու համար։ Այսօր քանի տեղ համաս Տաթևից վերահաշվարկ անցկացվեք եւ ընդհանուր առմամբ քանի տեղ համաս։ Ուրեմն Տաթևից պետք է մենք վերահաշվարկենք 7 տեղ համաս, 3 վերահաշվարկել էինք Շինուհայրը, այսօր վերահաշվարկեցինք 6 տեղ համաս Տաթև համայնքից, այսինքն ընդհանուր առմամբ 7։ Իրենք դիմում չեն ներկայացրել Քաշունի համայնքում, որտեղ 6 ընտրող կար, դիմում բողոք չկար, դիմում չկար վերահաշվարկի, մենք այդ տեղամասի 8 համայնք, 8 բնակավայրերից կատարել ենք 7-ի վերահաշվարկը։ Այսպիսով կարենք համարենք, որ արձանագրված 1 կոպիտ խախտում կա եւ այլևս չկա ոչ մի խախտում, ամեն ինչ հարթ է անցել։ Այսօրվա դրությամբ հանձնաժողովը մեր օրերի ընթացքում այս երկու Տաթև համայնքի մասին է խոսքը։ Ընդհանուր Տաթև համայնքի այս օրերի ընթացքում, այս վերաշարքի ընթացքում մենք կոպիտ խախտումը հիմնականում հայտնաբերել ենք այդ խախտումը։ Կան մասնակիցներ ընտրողների թվի, այսինքն ընտրողը ցուցակում չի ստորագրել, բայց քվեարկելա, դա արդեն անճշտությունների թիվ է, որը ամփոփելուց հետո արդեն կնայենք կազմի ընտրությունների արդյունքների վրա չի ազդի, դա արդեն ամփոփման ժամանակ գերեվ, այլի ասենք Տաթև համայնքում գրել էին ասենք 254 մարդ ստորագրություն, մասնակիցների թիվը 254, բայց օրենքով նախատեսում է, որ մենք հաշվում ենք ստորագրությունները, մենք հաշվեցինք, եղավ 253, այսինքն մեկը առանց ստորագրելու քվեարկել էր,
Մնացած բոլոր տվյալները ճիշտ էին, դրոշմանիշները, կտրոնները, բոլորը ճիշտ էին, բայց այդ ասենք դա նմանատիպ տենց խախտումները, որի մարդը չի ստորագրել էլի ասենք այդ հարցում։ Ինքը դրոշմանիշ պակաս էր առավոտյան վերահաշվարկի ժամանակ։ Որ վերահաշվարկի։ Առաջ 34-ի կասեմ 20 տեղամասում։ Չէ, նման տիպի բան չի եղել։ Հա, դրոշմանիշը չէր պակասում, այնտեղ որն էինք Կարեն, որն էինք Տաթև համայնքում սխալ հաշվել, կտրոններն էինք սխալ հաշվել, կտրոններն էինք սխալ հաշվել, հետո հաշվեցինք, հետ հինգն էլ լրացվեց։ Դրանք այնքան… Հա՞։ Տաթևն եմ ասում։ 34-20։ 20-ը, այսինքն այնքան բարակ են, ասենք հաշվողը մատերը բանով։ Չէ, դե մենք մի քանի անգամ ինչքան նկատեցիք, որի վերաբերյալ կասկածներ ունեինք, մենք փորձում էինք բոլորով այդ համոզվել եւ ի պատիվ իրանց պարզում էր, որ հիմնականում ճիշտ էին։ Ես այսօր գոհեմ, որ հիմնականում լրացման, արձանագրությունների լրացման, գրանցամատյանների լրացման գործում հիմնական սկզբունքները պահպանված էր, ասենք այդ մեկ ընդամենը մեկ ստորագրության հարցը։ Շնորհակալություն, պարոն Տադեշ։ Ինչ որ կար է երեկվա տվյալներով էր այսօր նմանատիպ հարցեր չառաջացան։ Կներկայանաք։ Սլավիկ Դադաշյան, թիվ 34 տարածքային տրական հանձնաժողովի նախագահ։ Շնորհակալություն։